Okay, George, yes, man. We had Hishenk on Sala, Hishenk, Hanarin, Uirens, Vajara Gordu Tunere, Borovatev, Yerpeman is Tabuma Bor, Mermej, Martikan, Hai Azgimesh, Martikan, Borong, Hai, Havi, Oste, Hai, Hishogutunal, Havi, Hishogutunun. Դրանց ես գիտեք ոնց եմ անվանում, կան ասենք Ռուսաստանի հայեր, կան Պարսկա հայեր, կան Հոլանդա հայեր, բայց այդ տեսակը նրանք Պարսկա հավեր են, Ռուսա հավեր, որտեվ հավի ուղեղ ունեն, մոռացել են թե ինչ էր կատարվում Հայաստանում, անցած 20 տարի առաջ, անցած 10 տարի առաջ, նույնիսկ 4 տարի, 3 տարի առաջ, թե ինչեր էր կատարվում, նրանք ոնց որ մոռացել են. Ու գիտեք ամենա հետաքրքիրը և ամենա, եմ որ ասում ապիտնին որն է, սենց ասեմ, որ Հոլանդիայում օրինակ, նրանք ովքեր Սերժի և Ռոբի ժամանակ փախել են, տունը տվել է, ծախել է, ջրիկին տոմս առը փախել է, Բախ է եկել ասնե հիմա, երեխա է եղել ասենք, հիմա մեծացել ասմա գիտեք ինչ կա, Ռոբը լավա, որովհետև Փաշինյանը հողերը տվեց, բայց Ռոբը լավա, ուժեղը, կարա մորթի սաղին, ով կարա ասենք ելնի Էշբերի Երևան ասի, Ռոբին դնելու եմ Էշի վրա տանվես, ու կսպանիք, ուժեղը, լավ տղա է, հասկանում եք, այն մեր դժբախտությունը դրա մեջ է, որ հենց այդ տեսակի մարդիկ, ովքեր փախել են, դե չնայած փախել են որնա, հիմա լավ են ապրում, երևի մի բանը գոհ են, ասում են Ռոբ ջան, դու չլներ չենք փախնի, սենց լավ չենք ապրի Եվրոպայում, բայց դու մի հատ, որ լավ մտածեն, կհասկանան, որ հայը մենակ և մենակ լավ կարող է ապրի Հայաստանում, այսինքն հոգեպես լավ, եթե ֆինանսապես էլ կարողանանք դա սարքենք, բարեկեցիկ կյանք լինի, դրանից լավ բան չկա, այսինքն այդ մարդիկ փախել են Սերժի և Ռոբի ժամանակ և հիմա սատարում են Սերժին և Ռոբին, դա հավի հիշողությունը և հավի բանա էլի, բնավորությունը, տես բանկա չէ, հարցնում են, երբ ինձ հարցնում են, ասում են հավի որ մասն է սիրում, հաց ուտելուց բանից, ես միշտ ասում եմ, որ ես հավի բնավորությունն եմ սիրում, շատ հնազանդ, խելոք, սեղանի վրա էպած դրված լավ դիտվում է, հավի ուղեղը, հիշողությունը բանը մարդուն, վայել չի կարելի այդպիսի հիշողություն ունենալ, Ժորժան, հիմա ես ձեզ մի քանի բանով ձեր հիշողություններն էլ մի քիչ թարմացնեմ, իհարկե դուք գիտեք դա բոլորդ և իհարկե հենց այն ժամանակ էլ նեղվել եք, հիմա էլ նեղվում եք, ուղղակի պետք է թարմացնեմ, որ մենք հիշենք, ես մեկ-մեկ տեսնում եմ դրվակներ, որ մարդիկ հիշում են ու ինչ-որ բան գրում են, այլ այս վերջերս տեսա, որ Ջանի Բեկյանը գրել էր, որ հիմա ես նայում եմ ասենք զինվորի ծնողին, ով կորցրել է 44 օրվա ընթացքում, այդ պատրազմի ընթացքում իրա երեխային, և նայում եմ ուրիշ մի զինվորի ծնողին, որի երեխուն գեներալը ծեծել էր, եկ է մտել էր այդ չաստ է զինվորին տեսե մեր էր քրվե, զինվորը հետ էր մեր քրվե, ծեծել էր, ենքան էր ծեծել, այդ զինվորին, որ տարել էին հիվանդանություն մերել էր այդ զինվորը, ու իհարկե գեներալին ոչ մի բան չեն արել, ազատ ֆրֆրում է իր համար, ու սոսը, Սոս Ջանի Բեկյանը իրան հարց էր տալի, ասում էր լավ, հիմա որն է ավելի վատ, ես նայում եմ այդ երկու ծնողներին, ու փորձում եմ հասկանամ, էլի հիմա մենք սաղովս ասում ենք զինվորի ծնողը շատ վատ վիճակ, այո, այդպես էլ կա, բայց որն է ավելի վատ, որ քո երեխային պատերազմում թուրքի ձեռով բարի գնա, թե մեր գեներալը ծեցի սպանի, ինչի համար գեներալը մերա քրվեն ու պատասխանել է, հասկանում եք, չի կարելի հավի ուղեղ ունենալ, այդ 44 օրվա ընթացքում, եթե մենք զողտվեցինք, կրվելով զողտվեցինք 4000 մոտավորապես, ապա մենք 25 տարվա մեջ հազարավոր զոհեր եք տվել թուրքանման հայերի կողմից, հենց մեր երկրի մեջ, այն ժամանակ երբ պատերազմ չկար, պատերազմ չի եղել,
Միթե դուք մոռացել եք, դուք չեմ հասկանում, մոռացել եք, դա որ ես ասում եմ, ես հետևում էի միջև Թավիշը, խումբ էր կազմավորվել, եւ նրանք ակցիոներներ էին, ակցիա էին անում, եւ նրանց անուններ մենք չենք լռելու, ու բոլոր այդ զինվորներին, ու որ ծեծել էին, գժվացրել էին, հոգեկան հիվանդ էին սարքել, նկարը անում ցույց էին տալի, ու Հայաստանի բանակում այդ ինչ էր կատարվում, դուք մոռացել եք, դա բանակը ինչ բան էր, եթե մարդ իր երեխուն ուղարկում էր բանակ, չէր մտածում կգնա կկռվի կմահանա, մտածում էր այս այդարեն ծեծեն, սպանեն, հոգեկան սարքեն, տղային ուղարկում էր բանակ, ու հետևից հա հաց ու բան էր տանում, էս էր տանում, որ տղային պետքա բաստոնային, ասենք ցանկացած զինվորին, տարին այսքան օր պետքա բաստոնային, գնա իր տնեցիքի մոտ, փող պետի տանեին տային, որ երեխեն գար, հարուստի լակոտը չէր գնում, ընդ ծառայեր, միշտ ազատ էր, իսկ աղքատի տղաներ կամ, որ երկու տարի տուն չի գնացել, թասիբով տղա է, որ հանգարծնողը գիտի չունի, չի լասել բեր փող տուր, որ գնամ, մնացել այնտեղ, մոռացել ենք այս ժամանակները, չի կարելի մոռանալ, մենք հավ չենք, մենք հայ ենք, ոչ թե հավ, էդի բանակի առումով, հլը ես չեմ ասում, այսօր կադրերը տեղադրել եմ, հատուկ դե կռիվա, տեսնում եք տղեկը քաջաբար կռվում են ազրբեջանցին հետ իմը, բայց հլը միա դուք այդ խրամատի վիճակը նայեք, երկրորդ համաշխարհայինի 41 թվականից 5 թվական խրամատները ավելի լավ տեսքի էին, քան այդ խրամատները, որում տղակը տղեկը կբրել են, կռվել են, Հադրութի, Ջեբրայելի, Հադրութի խրամատների մասին է խոսք, այն ծերի, չգիտեմ որտեղ չէ, հենց այդ Հադրութի, որտեղ մարդիկ են ապրել այդ քաղաքում, հենց այդ քաղաքի սահմանակից այդ բաները, որ քաղաքը պետք է պաշտպանվեր, փորելուց էլ, այնքան է, ալարել են շատ փորեն, այնքան քիչ են փորել, որ տղեկը գոռում են, ասում են ցածր պայ, պետք է սենց պարկեին գերնի, որ գաղտնի չխփեին, դա է եղել մեր բանակի վիճակը, 98-90% 99% մահերը բեկորային զենքից, այսինքն վերևից խփե տրակացրել են, պահկվելու տեղ չեն ունեցել տղաները, տղաները չեն ունեցի պահկվելու տեղ, ոչ թե մենա 44 օրվա ժամանակ, դրանից առաջ մոռացել եք, դուք չեք հիշում ինչքան սնայպերով խփում բերում էին, թե դա էլ եք մոռացել, ես նորությունները հետևում եմ, ես հիմա էլ ինտերնետով, կարող եք մտնեք, գրեք, որ զինվորի մա, ասենք սնայպեր բան, խպեք նորություններ, ինքը բերում է ժամանակը հատվածով, 4 տարի առաջ, 5 տարի, 10 տարի առաջ, ամեն տարի տասնյակներ մահ էին բերում, սնայպերը խպում սպանում էր, թուրքը, մենք հայ ենք, չէ, հավ չենք, հիշողությունը հայի պետք է լինի, ոչ թե հավի, թալանում էին գեներալները, մեծ մասշտաբով էին թալանում, գեներալ, ասենք աշխատավարձը այ օրինակի օրինական $300, շատ չի եղել, բայց ինքը քշում է մի հատ մեքենա $100,000, հանցագործ, մեր երկրում եղել է գեներալը հավասար հանցագործի, մի քանիսը այո, ոչ թասիբով մարդիկ, քչի քիչ են արել, սենց ասեն, հանցագործներ, կրիմինալներ, գեներալ, դուք ինձ սպասում էիք, որ բանակը հաղթի, մի հատ էլ ասում են Նիկոլը պարտվեց, բայց ինչ պետք է արել, Նիկոլը պետք է հաղթեր այդ բանակով, Նիկոլը չէ, Ստալինին բերեք, Հիտլերին բերեք, Նապոլեոնին բերեք, մեկը պարտվելու էր, խրամատ չկար, բան չկար, ոչ մի բան չկար,